դեռ կարելի է։ Երբ գրել, եթե այդպիսի շնոր ունեք, ապա կարելի է։ Երբ երիտասարդ կատարողներ են հավաքվում երիտասարդ ստեղծագործողի կողքին, դա նշանակում է, որ լավ է, ակտիվ ստեղծագործում են, պրպտումների մեջ են, փորձում են գտնել ինչ-որ նոր հետաքրքիր բաներ, բայց երբ նաև երիտասարդ հեղինակ կատարողի կողքին բավականին լուրջ, մեծ ավանդ ու փորձ ունեցող արտիստներ են հայտնվում, նշանակում է, որ իրոք հեղինակ արժանի է ուշադրության ու նրա մոտ հաջողվում են գեղեցիկ ստեղծագործությունները։ Հաջորդ երգը նախքոր ձայնասկավառակի ամենա, կարելի ասել, հայտնիներից եւ ամենա հաջողվածներից էր։ Չգիտեմ ամենա հայտնին է, թե հաջողված, իմ ամենասիրելի երգն է, երկու երգ է առանձնացրել եւ երկուսի մեջ հաստատ այս երգը իր տեղը ունի։ Երգը կոչվում է Sunrise, բավականին զգացմունքային, էմոցիոնալ երգ, կատարում է… Նու, ավելորդ խոսքեր այստեղ պետ չեն, ուղղակի մեծ հաճույքով բեմ հրավիրենք Շուշան Պետրոսյան, ձեր ծափահարությունները։ You are by my side.
Շուշան Պետրոսյան, շնորհակալ ենք, շնորհակալ ենք երեկոն. Կոնտակտը տեղի էր ունեցել, բավականին